Տահիր ջան, բարև բոլորիդ ու խնդրում եմ կանայք ու աղջիկները ուղղակի այս պահից անջատեք ու անցեք առաջ։ Ես ստիպված եմ պարբերաբար անցնել այն նորմերը, այն սահմանները, որոնք առհասարակ ինքս միշտ դեմ եմ խախտելուն, բայց ես նորից եմ խնդրում ու պահանջում եմ իմ հայ կանանցից, որպեսզի անցնեն առաջ։ Մի նայեք, էսի շատ ավելի լուրջ է։ Դրա համար նորից խնդրում ու պահանջում եմ իմ հայ կանանցից ու աղջիկներից։ Մի նայեք, փոխեք վիդեոն, ուրիշ հետաքրքիր վիդեոներ կլինի, որոնք վերաբերվում են քաղաքականությանը, վերլուծությանը, մյուսին, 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 դրանք նայեք, սա անցեք։ Սա էլ ասում եմ իմ խիղճը հանգիստ լինելու համար ու վստահ լինելու ձեր բանականությանը, որ այո, կանցնեք, սա ձեր նայելունը չի։ Ուրեմն նայեք, ովքեր մնացին նայելու։ Ես այո, ստիպված եմ լինում։ Ինչքան էլ որ դեմ եմ այս ֆորմատին, այս վիդեոյի վերջում դուք ինքներդ կասեք, կա այլ տարբերակ, թե չէ։ Չկա։ Ուստի ես այն մարդն եմ, ով պատրաստ է ամեն ֆրոնտով կռիվ տալու։ Ու ինչքան շատ ուզում է լինի դա։ Տարբեր ֆորմատի, կլինի այս եթերով, կլինի փողոցով, կլինի ասուլիսով, կլինի դատարանով, կլինի ոնց ուզում է լինի։ Ես ամեն ինչի պատրաստ եմ հանուն արդարության ու հանուն ճշտի բարձրաձայնման։ Դրա համար այն որ նորից եմ ասում, ես վատ եմ զգում, ինձ հաճելի չի, բայց ես ստիպված եմ։ Ու այս ֆորմատն է երբեմն շատ ու շատ բաների վրա ավելի լայն աչք բացում, քան մնացած մյուս ֆորմատները։ Ես չեմ անդրադառնալու այն Լապշինին, ինքը հատուկ անընդհատ անունս հոլովում է, որպեսզի անդրադառնամ, իրան խայպ է պետք, իրան պետք է, որ իմ միջոցով մարդիկ իրան ճանաչեն, գնան մի քանի հազար պատպիսչիկ բռնեց, գլուխը կորցրել է։ Ուզում եք հիմա դնեմ մամային լաց հասնեմ, ինքը դրանից ուրախանում է, կարևոր իր մասին խոսանք։ Բայց իմիջիայլոց էսա ինչից որ կխոսամ, ընդհանուր էս վիդեոն Շուշիի Լիսագորի անտառների չաթլախ Ժիրոյի մասին է։ Ժիրո, դու չես պատկերացնում, դու ինչ քաքի մեջ ես։ Դու չես պատկերացնում, դու քո վրա ինչքան ես վեկալ է, դու ու քո կուտոկը։ Ես նախորդ վիդեոյում, հիշում ես, ասեցի Հերմինեին չեմ ուզում բան ասեմ, վերջի վերջո իմ հայուհին ա բան։ Բայց հիմա մի հատ ուղղում, իմ հայուհի ասվածը, այդ գաղափարը, այդ միտքը, այդ անձը, ով ներկայացնում է իմ հայուհի տեսակը, իմ հայուհին հասկացող է։ Ոնց նայում եմ, Հերմինեն էդ չի, Հերմինեն էգ ա։ Այս բառերի համար տենամ ձեզնից մեկը գալիս է պաստուպի տանի, որ նորից բրդում եք այդ հարիֆին առաջի գիծ։ Հերմինեն այսուհետ տհաս չհասկացող ԱԺԲ-ի էգն ա։ Ու Ժիրիկ, լսի ուշադիր, այդ թռած չընթռլո։ Ես կանգառ չունեմ, արա, այ ոչ մի բան։ Այն նախորդ արածս վիդեոյից, այն ճշմարտությունից, որը դիմակդ պատռեց, որը ցույց տվեց, որ դու ոչ թե հերոս ես, այլ ընդամենը Շուշիում ֆրֆռացող անունդ էլ վրեդ կպցրած տռածակ։ Մեջդ եռում ա, չգիտես ոնց դրա տակից դուրս գաս։ Նորից էգհեղենիդ բրդել ես իմ վրա։ Հիմա լսի, ուշադիր լսի, դու, քո կուտոկը, ով ողջունում ա, ով ուրախանում ա այդ քո պրոյեկտներից, այդ քո ղրգվածներից, որ գնան Լապշինի, մի հատ какой-нибудь հրեա, որ даже իրա հրեաներ իրան չեն ընդունում, մի հատ թռած ոչ մի բանի մոտ իրան գովաբանեն, ինձ փնովեն։ Այս անուններով այդ բոզի տղեկին հերթով կանդրադառնամ քո ուղարկած։ Էգեր են այնտեղ, եսի ինչեր կան, էսա հերթով, բայց հələ որ դու լսի։ Մեջդ եռում ա, կողքդ մարդ չի մնացել, թե քեզ թվում ա ես տեղյակ չեմ, արա։ Թե քեզ թվում ա քո կողքի մարդկանցից ոչ մեկ ինձ ոչ մի բան չի ասում, որ հենց հիմա կողքդ են, արա։ Այն որ նստում ես ու քարոզ ես տանում, որ իբր իմ էս խոսալը, ոչ թե քո դեմ, արա դու խլինք ես, Ժիրիկ, քո դեմ չէ, ուղղակի ժողովրդին, որ գիպնոսցնում խաբում եք, ձեր դրամահավաքով ու բանով, Ֆուցեն դրամահավաք ես անում կոմունալիդ համար, Եռաբլուրի տղեկի անունը խես տալի, արա, հա՞։ Ո՞վ է քեզ այդ իրավունքը տվել, արա, այ թռած, քո կոմունալի համար փող ես մուրում, խես Եռաբլուրի տղեկի թափածը, սրանց էգը, այս Հերմինեն, իմ Telegram ալիքում կդնեմ, կնայեք, ասում է, ձեր գումար ուղարկել է մեզ, մեր կոմունալը վճարելու համար, մեր օֆիսի վարձը, մեր էս, մեր էն, ցույց տվեց, որ մեր 5000 տղեկի թափած արունը իզուր չէր, ժողովրդի իրական զավակները մեզ ուղարկեցին գումար, այսինքն ով ԱԺԲ-ի կոմունալը չի վճարում, ժողովրդի զավակ չի, այ Ֆուցեն, հա, արա, ու այդ փող ուղարկողներ, դուք ձեզ, ես ձեր դեմ բան չունեմ, փորձում եք հայրենիքի համար մի լավ բան անեք, ձեր ցավն էլ տանեմ, բայց դուք, ես ձեզ ասում եմ հիմա ախպերավարի, վատ կզգաք, հարց չկա, դրան էլ պատասխան կտամ, բայց նախապես ասում եմ, ընդունեք որպես ձեզանից մեկին կրտսեր, մեկին ավագ ախպեր ըստ տարիքային տարբերության, բայց դուք ձեզ լոխ չեք զգում, ԱԺԲ-ին փող եք ուղարկում իր կոմունալի համար, այն դեպքում, որ նստած ուղեղները ծամում է, մեր Արարատ լեռը, Արցախը վերադառնալու է, էս որ դուք մեզ գումար ուղարկիք, դա խոսում է, որ Արցախը կգա, մեր Եռաբլուրի տղեկը բան, մեկը չի ասում, այ խնչվածքներ, արա, այ ձյոշեր ձեր կոմունալի համար փող եք հավաքում, Եռաբլուրի տղեկի անուխ եք տալի, արա։ Սա նորմալ է, հարցս ուղղում եմ բոլորին, ովքեր իրենց հայ են համարում։ Սա ինչի տղություն է, դուք ասեք, ես բան չեմ ասում։ Եռաբլուրի տղեկի անունը հոլովես, որ կոմունալդ մուծես, արա։ Հայ չեմ թռլո, ժիրիկ, դու ժիրմինե ես, արա։ Հա, Հերմինե, Ժիրո, խառնվել եք իրար, ժերմինե ես դու, արա։ Սրա պատասխանը կարա՞ք տաք դուք, արա։ Որ ով չի տեսել, չի պատկերացնում, ինչ եմ խոսում, մտեք իմ Telegram ալիք, հատուկ այդ դրվագը դրած կլինի, կնայեք, ոնց են փող մուրում իրանց լուսի ու ինտերնետի փողը տալու համար ու հոլովում են Եռաբլուրի տղեկի անունը։ Սա ազգայնական ուժ է, սա չարտլախների կուտոկ է, արա։ Ով դրան ողջունում է, ով դրան ասում է, այո, տենց խոսացեք, որ փող հավաքենք։ Չարտլախ չեք, ինչ եք, արա։ Հա՞։ Դու ես տղա, արա, խոսում ես երկիրը փրկենք, ռեժիմի դեմ ենք կռվում, Ալիևին սես կանեմ, նես կանեմ։ Այ ֆունցիկ, դու իմ հետ չես կարող Երևանի մեջ հարց լուծես, արա, քիքիրի պես պահկվում ես էքերիդ հետև, արա։ Բայ ոչ մի բան, հələ մի հատ փորձի իմ հետ տղավարի քեզ պահի, մի հատ հələ հարցի պատասխան ուզի, մի հատ տվածս հարցին պատասխանը տուր։ Նոր հետո խոսա Ալիև ու եսի մնդե բանը ռեժիմի դեմ, Ալիևի դեմ, փրտեմ թափեմ Ժիրոնա։ Թե պետք է գյադեքի տելի բան անես, օթերով ստատուսներ։ Արա մեկը շշկռակ այդ ստատուսներով ոտներդ ոռներիցդ կպոկեմ բլյատներ, արա։ Օթերով բան կա, հələ կապվեք տենամ ով եք, արա դուք։ Ով եք դուք, որ Եռաբլուրի անվան տակ կոմունալի փող եք հավքում, արա։ Ու թողը մեկը ասի, որ էդի բոզի տղություն չի։ Ու թողը մեկը Ժիրոյին ասի, մեր փրկիչն է։ Մի բոզի տղա էլ դուք եք ուրեմ, արա։ Եթե այսքանից հետո որ մեկը կարա կոմունալի փողը հավաքելու համար մանիպուլյացիա անի, տենց շանտաժով խոսա, որ Եռաբլուրի տղեքի արունը, Արարատ լեռը, ո մեր կոմունալները մուծեք։ Հրեշքա պետք է տուպո ելնեք, որ այդքանից հետո ասեք ազգայնական է, մեր ժիրիկն է, մեր փրկիչն է։ Կամ այտենց ուժեղ տղա ես, արա, ու իմացեք, այս ֆունցիկը, որ Սասնա ծռեր խմբավորումը բերում կապում է Սասնա ծռեր կուսակցության հետ ու դրա անվան տակ իբր ինքը ուժեղ տղա է կամ ուժեղ տղեքից է։ Ուրեմն բոլորդ իմացեք, Սասնա ծռեր խմբավորումը դա այլ բան է, լրիվ ուրիշ բան է։ Ու այս ֆունցիկը, ոնց որ իր ամեն մի ղալաթ վեկալում արդեն եղած անունը օգտագործելով, որ բարձր երևա, ոնց որ վերցրեց կլոր սեղանը, ոնց որ մյուսը մյուս, այտենց էլ Սասնա ծռերը անունն է վերցրել ու բացել է կուսակցություն։ Սա հստակ իմացեք։ Ու նույն Սասնա ծռեր խմբավորման Արմեն Բիլյանը ուղիղ պարզ հայերեն տեքստով, փաստերով, ապացույցներով ասեց, որ դու բոզ ես, ժիրիկ։ Նույն Սասնա ծռեր խմբավորման Պավլիկ Մանուկյանը փաստերով դրեց դեմդ, որ դու ներդրված բոզ ես, ժիրիկ։ Ասալայի Ասալան էլ հո, կարող եմ էդ էլ Ասալա անունով կուսակցություն բացես, որ էդ էլ կապեն իրար, արա։ Ասալայի Ալեքը փաստերով դրեց դեմդ, որ դու բոզ ես։ Հիմա ես եմ քեզ ասում, դու բոզ ես։ Հիմա դու կարում ես, այտենց ուժեղ տղա ես, Ալիևը դողում է քեզնից, ռեժիմ ես փրթում, ես իմ ինչ ես անում։ Ես երևանցի տղա եմ, արա, Երևանում եմ, համարս էլ ունեք, տեղս էլ գիտեք, ամեն ինչ։ Արա, դու իմ հետ չես կարում հարց լուծես, արա, այ խլինք, էգերիդ ես ղրկում Լապշինի մոտից փնով են, արա, կոմենտները մտնում ես, արա, ով ինչ վատ բան գրել է, մտնում ես մոտները, էջները, բևեռ, ԱЖԲ, ԱЖԲ, բևեռ, բևեռ, ԱЖԲ, որինը նայում ես, սաղ դրանց բանն է, կուտոկն է, սենց ես հարց լուծում, արա։ Սոնա Մխիթարյան, մի հատ Սոնա Մխիթարյան կա։ Իմ էլ չէ, իմ նկարը կամ ինչ-որ մի բան։ Բռնում կնոջս ինչ-որ վիդեոներից հղումներ ա դնում Լապշինի մոտ։ Ու Սոնան ով ա, ում նկարը լայքում ա Արա Պապյանը։ Արա Պապյան, որ իրան դրել է մի հատ մեծ եսիմիշ հորս տեղը, որ ինքը ոչ մեկի չի լայքի, ինքը ծանր է, ինքը հրետանի է, եսիմիշ ա։ Իրան լայքում ա, ուրեմն կապ կա, չէ՞, ուրեմն քսի տվածներից ա, չէ՞։ Հիմա լսի, Սոնա, դու էլ իմ հայուհին չես, դու չես կարա, արա, ազգի դավաճան լինելու համար ի՞նչ կապ ունի սեռը, տարիքը, մի հատ կասեք։ Ի՞նչ կապ ունի, եթե անգիտակից երեխա չի, էլի 3 տարեկան միամիտ մի բան անի։ Վրոդի հասուն էգ ա նկարները նայում ես։ Մտնում ա Լապշինի մոտ, որ զբաղված ա հայի ներքին ու հայի արտաքին գործերի խառնակչիությամբ, ի օգուտ հայի գործունեություն ծավալելու անվան տակ։ Բռնում իմ կնոջ նկարն ա դնում։ Հիմա Սոնա, դու ջոգում ես, հեսա վայրկյաններ հետո քո հետ ինչ ա ալնելու։ Բայց մինչև այդ, մի հատ ուզում եմ ընդհանուր, որ բոլորս հասկանանք ինչի մասին ա խոսքը։ Նույն այս չաթլաղ Ժիրոյին, եթե Լապշինը փնովի, ես ոչ կպաշտպանեմ, ոչ մի բան։ Բայց եթե առերես ինձ մի բան ասի, կասեմ, այ ոչ մի բան, էն իմ հայն արա։ Ինչ որ է, կարող է Ժիրոյի անեմ։ Բայց արա ես ոնց թույլ տամ Լապշինի մոտ, խոսամ բանից, որ հա, ախպեր, այդ Ժիրոն գիտես ինչ ա բան, էս չեք դուք, արա, ադրբեջանցի չեք դուք, Սոնա, դու հայ ես, դու ակա ես, դու թուրքի ակա ես, ու հիմա Սոնա, ինչան ես, Մխիթարյան ես, ինչ ես, հիմա քո կյանքում կան, չէ՞, տղամարդիկ, հերդ ա, ախպերդ ա, հորողբերդ ա, հորողբորդ տղեն ա, մարդ ունես կամ չունես, կամ տղա ունես կամ չունես, կամ ունես կամ չունես, չգիտեմ։ Մեկը թող իմ հետ կապվի, ասի Սոնան մեր քուրն ա, էս ինչ ես ասում, հիմիկվանից եմ ասում, կոխեմ ձեր քուրը, արա։ Որ պետք է եթե մի հատ հրեայի մոտ, արա իրա հայի իմ, այսինքն արդեն չէ, բայց եթե հայ ա, էլի, իմ ընտանիքի վիդեո նկար բան դնի, առիթ տա, որ ես իմով, դա էլ վեկալի առիթ, սարքի փնովելու, քրֆելու առիթ։ Տո Սոնա մորդ եմ, քո համար զանգող տղու ու դրած վիդեոն էլ ինչ ա, որ 18 թվին բանը հրապարակում ենք եղել, այ 18 թվին ազգիդ 90%-ն ա այնտեղ, արա, բայց մենակ Ժիրիկը տա, դրանից հետո գնացե պաշտոնապես որպես քաղաքական գործիչ հեռու իրանից, մտել է հետը վաս-վաս էր ելնում, դրանից խոս, արա։ Ինչ նպատակով էր հանդիպումը վարչապետի հետ, պարոն Սեֆիլյան։ Արա ձեզ։ Մենք ունենք մեր մտահոգությունները երկրի ներս ստեղծված առկա իրավիճակին, գլխավորապես այդ մտահոգությունների շուրջ ենք խոսակցություն վարել, ինչու չէ նաև հին ռեժիմից ժառանգած կնճռոտ հարցեր, դրանց մասին խոսել ենք, կարծում եմ, որ կշարունակենք խոսելը։ Կարևորը այն է, որ մենք ինչ վտանգներ որ տեսնում ենք, այդ ամենի մասին իրազեկում ենք, իրազեկելու ենք, հուսով ենք ապագային այս ուղղությամբ ավելի ինտենսիվ կլինի շփումը։ Տեսնենք։ Թե առարկայական հա խոսենք, ինչ հարցեր է քննարկվել վարչապետի հետ, հստակ թեմաներ կասեք։ Ասացի ես արդեն։ Ընդհանուր ասեցի ինչի մասին ենք խոսել։ Ի՞նչն է անհանգստացնում ձեզ։ Երկրի ներսը ստեղծված վիճակը, բոլորս նկատում ենք, թե հները ինչպես փորձում են պատրաստվել ռևանշի։ Մենք այն ուժն ենք, որ թույլ չենք տալու տեղի ունենա այդ ռևանշը։ Մնացած մանրամասնությունների մասին առաջիկայում մենք հրապարակենք։ Առայժմ բավարարենք այսքան։ Էլի հանդիպում է սպասվելու վարչապետի հետ։ Անշուշտ, անշուշտ։ Նախաձեռնությունը ձերն էր, թե նրա։ Այո, մերն էր, մերն էր։ Բավարարեց վարչապետի, ինչ որ ուզում էիք լսել նրանից, լսեցիք։ Մենք գոհ ենք հանդիպումից։ Եվ Հանրապետական կուսակցության խոսնակն է անդրադարձել այս հանդիպման։ Տակավին գործում է։ Եվ ասել է, որ վարչապետը գործ։ Անգամ գուշենք պարոն վարչապետին, որ այդ կազմակերպությունը շուտվանից պետք է արգելված հայտարարվել։ Նրանք ձեր այս հանդիպումը որակել են, վարչապետը հանդիպում է տեռորիստական ակտ կատարած անձանց հետ, ինչպես կմեկնաբանեք։ Դուք մեկնաբանեք։ Մենք հանցագործներին չենք մեկնաբանում։ Հա, մեր ժողովրդի նկատմամբ ահաբեկչություն գործող ուժի չենք մեկնաբանում։ Կարծում եմ, որ ժամանակ ամեն ինչ իր տեղը կդնի եւ ոչ ուշ ապագային նրանց ձայնը այլևս չենք լսի։ Շնորհակալություն։ Ու հիմա ուզում եք համեմատեք 18 թվին ժողովրդի հետ դուրս գալը Ժիրոյի միտումնավոր Նիկոլ Տենալուն ու հանդիպմանը, հա, էդ եք համեմատում։ Բա հələ սրանից խոսացեք, արա։ Հələ իմ կոնկրետ, իմ ընտանիքի, մեր էս ամբողջ մի ժողովրդի, որ այսօր խաբված են, 90%-ը փողոցներ լավ բանի հույսով, ու ոչ մեկինը քաղաքական դիրքորոշում չէր, արա։ Բա հələ սրանը էլ չեմ ասում եմ, որ աջակցում ենք ու աջակցում, որ վիդեոն դնում ես, Ֆուցենը աջակցում է, արա։ Այսօր ինքն է խոսում ռեժիմից, ռեժիմի դեմ, եսիմ ինչից։ Իմիջիայլոց ով չի տեսել, մի հատ նայեք անպայման էս վիդեոն։ Դրանից հետո մի հատ կնայեք էս մյուս վիդեոն Արմեն Բիլյանի տեքստը, որտեղ պարզ ամեն ինչ ասում է, որ ավելի հասկանալի լինի, որտեղ ոնց նայում եմ բաց եք թողեք, կամ էլ նայել եք գլուխները չի մտել։ Ոյ պուտանոիդ, դու իմ ընտանիքի նկարն ես դնում, ոնց որ ազգի, հայ ազգի 90%-ը իր ընտանիքներով փողոցներ, որ ինչ, դնում ես որ ինչ։ Նայ Ժիրոտ ոնց էր հետը, այդ ու մագավորկ եք կապում ու ոչ մի բան չէր բարձրաձայնում։ Թե Ժիրիկ, սրանով ես գործարք արել, որ քո ուզած մարդիկ նստեն, հա։ Հələ բա դրանից խոսա, այ բոզ, դրանից խոսա։ Ինչ էիր խոսում ընդ այդ, ոնց եղավ, որ տենց եղավ։ Բիլյանի այդ վիդեոն մի հատ կնայեք անպայման, տեքստը, որ ազվուչկա արած է, մի հատ լսեք ինչ է ասում։ Հարցեր է տալի տրամաբանական, ոնց եղավ, որ սենց եղավ, արա։ Էս չի ձեր Ժիրոն։ Ու այդ ամբողջ մեկնաբանությունների մեջ ես ում չհիշեմ, հազար ներողություն, բայց նայեք հայը ոնց է ալնում, որ ընդհանրապես չեմ ճանաչում, Աստված վկա, գաղափար չունեմ ով է, Միշա Գասպարյան։ Մետ նայեք հայը ոնց է ալնում, այդտեղ են ոչ ինձանից ինչ-որ բան է ստանում, ոչ ինձանից կախում ունի, ոչ ինչ-որ, չգիտեմ, բացարձակ գաղափար չունեմ ով է այդ տղեն, բայց այդ տղեն իմ ախպերն է։ Ինչի համար, որովհետև ինքը գիտի ոնց այլ ազգի մոտ իր հային պաշտպանի։ Այդ տենց է հայ ելնում, ոչ թե ԱЖԲ-ի էգեղենի պես մտնեն ու իր հային փնովեն։ Միշա ջան, ես կարոտ եմ քո հայ տեսակին, այ քո պես տղեկը պետք է շատ ելնեն։ Այնտեղ մենակ Միշա Գասպարյանը չէր, ես ում անունը չեմ հիշի, նորից եմ ասում, կներեք, մեկը Միշա Գասպարյանն էր, մեկը Արմեն Զարգարյան, Նարեկ Ենգիբարյան, Դավիթ, անուններ, մտեք նայեք մեկնաբանությունները, ու նայեք հայը որն է, ու ԱЖԲ-ի ղրկած ապազգային ֆուցենների կուտոկը որն է։ Որ կարան գնան մի հատ ջհուդի մոտ, պրոստը իրենց հային կբան անեն, Կպնեն փնովեն։ Այ երբ որ ասում եմ իրական հայ, ինձ շատեր ասում են յանի իրականի ու անիրականի տարբերությունը որն է։ Այ այդ է, որ Միշայի, Դավիթի, Արմենի, Կարենի, այս անունները ում տվեցի, որ ասում եմ, ընդ նայեք կտենաք իրական հայը ոնց է ալնում։ Այ սրանք են իրական հայը, իմ արունը, իմ աղբերը։ Անկախ նրանից կարող է անձնապես իրար հետ չունենք, չգիտեմ։ Բայց այդ հարթակում այդ մարդիկ իրանց հային պաշտպանում են։ Այն հային, ով իրանց համար պատերազմի էլ է մասնակցում, պատրաստ էլ է մասնակցի, ամեն ինչ էլ պատրաստ է։ Ես պատրաստ եմ, այո, իմ ազգի ու հայրենիքի համար ամեն ինչի։ Այս մարդիկ դա գնահատում են, հասկանում են։ Ու ես գիտեմ, որ իմ պայքարը հենց այս մարդկանց համար է, որ այ հենց սրանք են իրական հայը։ Իսկ այն ԱԺԲ-ի ղրկած էգեղեն են փլխները։ Ոչ մենակ ԱԺԲ-ի, այնտեղ էլի ղրկվածներ կան։ Այնքան առիթ ալնելու սաղին անդրադառնամ հատ-հատ, հենց ղրկվածներով, իրանց ղրկողներով սաղին։ Ոչ մեկդ չմտածեք, արա որ կարակ իմ հետ քյալլա տաք։ Ոչ մեկդ։ Նորից եմ ասում, դուք ինձ կարակ գիտեք, երբ հաղթած լնեք։ Մենակ երբ որ ես ֆիզիկապես չլնեմ, այն էլ հարց է, կհաղթեք այդ վաղ, թե չէ, որովհետև իմ համար համայն հայության մեջ, որ անձամբ ծանոթ էլ չենք, այնքան ազգայնական տղեկ են կանգնած, ու նույնը փոխադարձ է, ես էլ իրանց համար, որովհետև ես ինչ անում եմ այդ տղեկի ու նման մտածելակերպի անգամ կանանց համար է, որ դժվար անգամ եթե ես չլնեմ էլ, դուք մարսեք կամ իմ հետ կարողանաք այդ բանից հետո հաղթանակ զգաք։ Կծռեն սաղիդ որտեղ ելնեք։ Նենց որ խելքներդ հավաքեք, գլուխներդ, արա, ես հայ եմ։ Բոզի տղեկ, ես հայ եմ, արա։ Ես ազգայնական եմ, ես ապրում եմ իմ հայ ազգով, իմ արժեքներով, իմ պատմությունով ու իմ Հայաստանով։ Ու ով դրան դեմ է, ես նրա տուն ու տեղը եմ, արա։ Եղավ, ես հայ եմ, արա։ Նորից եմ կրկնում, բոզի տղեկ, ես հայ եմ, արա։ Ու ամեն իրական հայի համար մի վայրկյան չեմ տատանվի, արա, պատրաստ եմ կյանքս տամ։ Էսի ձեր այդ դատարկ գլխներին, ականջներին ու ձեր եղած չեղածին օղ արեք, որ ուր նայեք տենաք ու հիշեք, ես հայ եմ, արա։ Բոզի տղեկ, էսի լավ հիշեք, արա։ Դուք կարակ ինձ չսիրեք, կարակ ինձ անձնական ինչ-որ անտիպատիա ունենաք, արա, իմ արածին ով կարա անուն դնի, փնովի կամ դրան դեմ ելնի, դա բոզի տղա է, որովհետև ես ինչ անում եմ, ես իմ առողջության, ժամանակի, ռիսկի դիմելու ամեն ինչի գնով անում եմ հանուն իմ հայի ու Հայաստանի, արա։ Ու սրան ով դեմ եղավ, նորից եմ ասում, բոզի տղա է։ Էսի լավ հիշեք։ Նորից եմ ասում, կարող է սիմպաթիա չի բռնում, կարող է ես չգիտեմ, դու իմ անձը չի ստեղ կարևոր, արա, իմ արածն է։ Ես այսօր կամ վաղը չկամ, իմ երկիրը, իմ ազգը, իմ արածն է, որ հավերժ մնալու է, ու ձեր պես բոզի տղեկ, ովքեր դրան դեմ են, միշտ մնալու եք որպես բոզի տղա ձեր տեսակով, վաղվա ձեր շարունակությունով, ով ձեզ կնմանվի, ով կարա օդից ուղղակի փնովի ու շառանի հայ մարդու վրա, ով պատրաստ է իր ազգի ու երկրի համար ամեն ինչի, արա։ Սա միշտ հիշեք։ Արա Պապյան, այդ որ այդ Սոնայիդ լայքում ես։ Հիմա ասում եմ, Սոնատ ա։ Բա հələ մի հատ տենամ ինչ ես անում, արա։ Բա հələ մի հատ խոսացեք, արա, ազգայնական ոչ մի բաններ, ձեզ դրել եք ազգայնականի տեղ, արա։ Արա, ազգայնական տղու կտրած եղունգի տակի կեղտից ընկած միկրոբը չարժեք, արա, դուք։ Դուք ի՞նչ կապ ունեք ազգայնականի հետ, արա, հա։ Եռաբլուրի անվան տակ տղեքի թափած արյան տակ ձեր կոմունալի վարձ հավքող չեք, արա։ Արա, այն մարած օբլիգացիաներ, թե որպես մարդ, թե որպես քաղաքական ուժ, թե որպես տղամարդ, արա, ով եք դուք։ Ժիրիկ, հիմա նայ, ես քեզ հանրային, ուղիղ ասում եմ, ես Կարեն Արայանն եմ, լսի ուշադիր։ Քեզ ասում եմ, դու բոզ ես, արա։ Արի տենանք իրար, արի մի հատ հələ տղավարի հարց լուծի, թո ազգն էլ տենա, ինչ ուժեղ տղա ես, արա դու։ Գիտես չէ՞ տակիդ քաքերը։ Գիտես չէ՞ որ կարող է թաթիկից այդ բռնեմ գնանք Արմեն Բիլյանի մոր հետ հանդիպման։ Բոզ չլնես, այդ տղու մորը կասես, գիտենք ով է, բայց պետք է տղետ նստի, այդ ագավորկ է քտա, արա, բանի հետ, իշխանության հետ, հա։ Կամ Ալեքին տղա ես տենաս, Ասալայի Ալեքին, հետ հանդիպի էլի։ Իրար հետ եթանք տենանք, հələ այդ մարդը տենանք ինչ է ասում։ Կլոր սեղան ես ուզում, արի կլոր սեղան անենք։ Ես, դու, Արմենի մաման, մեկ էլ Ալեքը։ Հələ նստի տենանք ինչ կլոր սեղան։ Արա, արա, այ ոչ մի բան։ Տղա եղի, արա ժիրիկ։ Ես քեզ պուբլիշնի համ չաթլախ եմ ասում, համ բոզ եմ ասում ու ամեն ինչ բառին տեր եմ, արա։ Ցանկացած ֆորմատով նորից եմ կրկնում, դատի տաս, դատարանով կապացուցեմ, բոզը ինչ է նշանակում, որ դեպքում են ասում ու քեզ խի եմ ասում։ Այդ ձեր մոտի դրած վիդեոն ջնջել ենք տալի, դու նորից ես դնում։ Ուրեմն հիմա լսի ուշադիր, այդ քո YouTube սաստավի ֆուցներն էլ հետը, ովքեր դրա մեջ կան, բոլորին չեմ ասում։ Այդ որ գրել եք վերնագիրը, Կարեն, դու փուչիկ ես։ Փուչիկը գիտես որն է, այ ֆուցն։ Փուչիկը այն է, երբ որ մի բան ասում է, օդի մեջ քո պես տռող է, որ ասածը չի կարում անի, որ ոնց իրան ներկայացնում է, այտենց չի կարում պահի, էդ է փուչիկը։ Հիմա ով չապացուցեց, որ ես փուչիկ եմ, բոզի տղա է ժիրո։ Ապացուցեք, այդ վերնագիր հորինողը, այդ վերնագիր գրողը, այդ տեքստը գրողը իմ մասին, այդ տեքստը կարդացողը, այդ վիդեոն նայող ուրախացողը, այդ վիդեոն Լապշինի մոտ դնողը, դրա այդ կոմենտների մեջ ինձ վատ բան գրողը, բոզի տղեկի հավաքածու։ Հիմա դրանցից մեկը կամ սաղդ իրար հետ արա այնքան եղեք, նորից եմ ասում, ես երևանցի տղա եմ, արա ես Երևանում եմ, իմ անուն ազգանունով, իմ քո պես այ պռամոտ բան չեմ ղրկում, եմ էքերի բանակ էթան ժիրոյի վրա, ես իմ անունից եմ խոսում, արա։ Ու ինչի համար եմ սա հանրային անում, որովհետև դու ես խնդրում, արա։ Տղա ալնեիր, ես հանրայինին էլ չէինք հասնի, բայց դու էլ ես էգ, ժիրիկ, արա դու էլ ես էգ։ Հիմա ազգը նստած նայում է, որ իրա ուժեղ տղա ժիրիկը ունքը բարձրացրած տենց Ալիև փրթող, եսիմ ինչ անող։ Մի հատ երևանցի տղա ասում է՝ ժիրիկ, դու բոզ ես։ Հիմա ցույց տուր այդ մարդկանց ազգի դեմը, որ դու լավ, դու թռան քաքլան ես, թռնող ես, թռած քաքլան ես։ Այդ քո տենց տարա ժիրիկենց բանից ով կա։ Ես պատրաստ եմ լյուբոյ ժամի, լյուբոյ ֆորմատով, արա։ Նորից եմ ասում, դատարան կլնի, կվազես վրես գրելու, ոնց որ տղեկի հետ, տղեկի վրա գործարքներ արիր, չգիտեմ ինչ կանես։ Կուզես քուչով տենաս, արա ոնց ուզում ես, մի ձևով մի հատ քեզ որպես տղա ցույց տուր, արա, այ խլինք։ Չկաս դու այդքան, հազիվ Լապշինի մոտ էթակ ձեր կուտոկով ինձ փնով եք, արա։ Հիմա դիմում եմ ժողովրդին, մի հատ էս բոզնոցը մի կողմ եմ դնում, էսա սրանց նորից կանդրադառնամ։ Հիմա ես դիմում եմ ժողովուրդ, խոսում եմ ձեր հետ, կարճ նորից անցնենք սրանց։ Ես իմ արածը ի՞նչ է վատ։ Ես նկարում էի իմ համար։ Պատերազմից հետո իմ Յանը տարավ այն եղած հայրենասիրությունը, ոչ թե հազարապատկվավ, միլիոնապատկվավ։ Ես հիմա ուրիշ ոչ մի կյանք չունեմ բացի դրանից։ Կռիվ ու պատերազմը մասնակից եմ, անելիք ունեմ, անում եմ, փորձում եմ մի բան կազմակերպել, մեջտեղից ճղվելով։ Կոմունալիս համար փողեր չեմ հավաքում, արա։ Էս սրանց նման։ Ինչ կարում անում եմ, որտեղ էլ ժիրիկի պես մի հատ պոռնիկա ռաստ գալի, բարձրաձայնում եմ, որ ազգից չխաբեն, արա։ Ամեն մի ֆուցն տեղից չելնի, ասի հրամանատար եմ, սաղ կռիվներից թռած բոզ է էսի, արա։ Բա չասեմ իմանաք։ Ու որ ասածը սա, որ փաստերով չեմ ցույց տալի։ Այդ դրանց այդ շարբազ բոզի տղեկի պես չէ, Կարեն, դու փուչիկ ես, ի՞նչն է փուչիկ։ Այ ֆուցն դու ես զինվորական, համազգեստս ցույց ես տալի, ասում ես ծաղրածուի շոր։ Հայ կլոուն, արա։ Ո՞վ է այդ տեքստը գրող, այդ տեքստը գրողի մամայի։ Ո՞վ է այդ տեքստը գրող, արա։ Կարդացողը, լայքողը, կիսվողը, ուրախացողը, հը? Ո՞վ, արա։ Այդ ձեր վիդեոյից մի բառին կարաք տեր ելնեք, արա։ Մի բառին կարաք տեր ելնեք։ Հիմա փուչիկն ո՞վ է, արա։ Օդ խոսակ, յանի բան արիք, յանի էս արիք, ու որ ասում էի ներսումդ, մոտդ, կողքդ, մի հոգի չի, արա, որ ինձ հավատարիմ մարդ ունեմ, հենց հիմա կողքդ են, այ բոզ, այդքան չկաս դու, էս էլ քեզ ապացուց, որ կողքիցդ են ասել, որ քո այդ կլոր սեղանի մոտ նստել ես ու ասել ես, որ իմ պահով, որ ես այսքան խոսում եմ, այսքան այս ձևի դեմքդ բացում եմ սաղի առաջ, իբր ինձ ռեժիմն է աշխատացնում քո դեմ։ Ռեժիմ չգիտեմ ում նկատի ունես, Սերժին, Նիկոլին, թե Քոչարյանին։ Հիմա քեզ ուղիղ ասում եմ, այդ ում մոտ որ խոսացել ես, հիմա բոլորը նայում են, չէ՞, այս վիդեոն, այ փթիր։ Հիմա այս բոլորը, ովքեր այդտեղ նստած են եղել ու դու ինձ ասել ես, որ ինձ ռեժիմն է սենց քո դեմ իբր աշխատացնում։ Արա ստի եղած չեղածը ալամ աշխարհը, թե ինձ ռեժիմն է աշխատացնում քո դեմ։ Դե խոսա։ Կարաս ապացուցես։ Հիմա ո՞վ է փուչիկ, արա։ Դու մենակ փուչիկ չես, դու համ չաթլախ ես, դու համ գառլախ ես, դու համ բոզ ես, դու արա, դու ինչ իրավունք ունես Հայաստանում քաղաքական դաշտ զբաղացնես, փող հավաքես, կոմունալի համար, արա, հա, փող հավաքեք, որ բանա, Արցախի մասին հեսա հաղորդում ենք նկարում, ու մեկ դեր արա ապուշի տեղ, որ լրիվ ձերի հեռախոսս դնում նկարում եմ, ինչ վատ եմ ռում, հա։ Էդ ինչ փող ա պետք որ մի հատ վիդեո անեք գցեք, թե նես ձերը միկրոֆոն չլինի, բանա ժոգ ա գցում, արա։ Էսա մի հատ միկրոֆոն, էսա մի հատ հեռախոս էլ էսա նկարում ա։ Էդ ինչի համար եք փող հավաքում, արա։ 6 տարի ինչ փող ենք հավաքում կամ դիրք ենք սարքում կամ դիրքապատ տղեքին ենք հասցնում ամեն անհրաժեշտը կամ մեր ջոկատներին ենք պահում անհրաժեշտ բաներով, էսա մեր ծախսը, արա։ Դու փող ես հավաքում կոմունալդ մուծես, որ նստես իմ պես տղեքի վրով վիդեոներ անես ու անունը դնես ճշմարտության ձայնն ա մեր մեդիայում, կողխեմ մեդիա, արա։ Էդ ես դու, էսքանը դու մարս, հիմա ժողովուրդ, նայեք, էսքանը ուղիղ իրեն ասվում ա։ Հիմա տենանք ձեր Ժիրոն իշխան ուժ, էլի էքերի ես ղրկելու վրես, արա։ Արա քո կողը տղա չկա, որ կարա մի հատ զանգի, ասել արի տենանք մեր Ժիրոյին, ես ինչ ես ասում։ Արա ախր ինչ ասում եմ, փաստացի կկոխեմ աշկները, արա։ Քոնն էլ ով էլ ուզում ա ալնի, արա։ Ես քո պես օդի մեջ չեմ, հո բարբաջում, դու փուչիկ ես, շորեր ահաք է, բեմը, ես իմ ինչը, էդ ինչ վիդեո եք անում, արա։ Ֆոտոշոպով ա հետս խոսում։ Արա Ժիրո խոռոպ եմ վրեդ, արա։ Ժիրիկ, ֆու Ժիրիկ, գնա ապրի սրա հետ, արա, դու բոզ ես։ Կարում ես յոլա գնաս, դե յոլա գնա, գնա թազա էքերիդ ղրգի, Լապշինի մոտ, Քամրանը տես իմ մասին կխոսա, գնացեք Քամրանի մոտ ինձնից խոսացեք։ Էս չես դու, արա, էս չես դու, էս խնչվածք, եղածդ էս չի, արա, ինչիդ վրան ես լպտում թպրտում, արա, հա։ Թե եղածներն էլ, այսինքն թեն ո՞րն ա դու, էս վիդեոն էսի հեչ, էսի երկրորդ մասը չի, արա դու հələ ուր ես, արա դու խաբար ես ինչի մեջ ես, այդ ռագատկետ վեկալել ես Հերմինեյով բանա, եկա հրետանու վրա ես կրակում, արա, արա դու իմ պես մինչև վերջ գնացող ես, այ թռած, դու թե քո համար պաստուպի տանողները, մեկին ուզում եմ տենամ, ով պատրաստ է իմ պես, հələ տենամ ինչքան հեռու կարակեթակ ու ինչքան խոր, արա, հա։ Ինչքան կարակեթակ, արա, այ քակլան, դու ես հրամանատար, դու ես ունքը բարձրացրել, բան յանին նենց, հմ էլ կուտոկին ա ղրկե Լապշինի մոտից փնովելու, վիդեոն ջնջել ենք տալին նորից ա դնում, տո նորից ես արա, որ հալու ես սրանից հետո, արա, որովհետև դու ու քո նմանները, արա մի մարդ, ով կարա Եռաբլուրի տղեքի անունը հոլովելով, մարդ կլինի թե կազմակերպություն, թե ով ուզում ալնի, 5000 տղեքի թափած արունը հոլովելով իրա կոմունալի վարձ հավաքի, նա բոզի ծնունդը, արա, նա ադրբեջանցի ղախպի ճուտը, արա։ Դե հիմա ձեր մեջ գցեք բռնեք որ մեկն ա էդի, ով ա դաբրո տվե, որ կոմունալի փող հավաքեք ու ասեք, այ մենակ էս գումարը, որ մեզ եկավ մեր կոմունալի համար, դա նշանակում ա, որ Եռաբլուրի տղեքը իզուր չեն արուն թափե։ Բա ոնց չասեմ բոզի տղեկ, արա, հա։ Ոնց չասեմ, արա, հիմա զգում ես հայի հետ գործ ունենալը որն ա, զգում ես հիմա ազգայնականը ոնց ա ալնում, արա, դու ես ազգայնական, հա, այդ տղեքի արյան հաշվին կոմունալի, փու, լավիտ բերանը, դու ես տղա, արա, դե հիմա սպասում եմ մի հատ մեկին, որ գա ասի, արա, մեր Ժիրոն, սպասում եմ, արա, քո պես ադրբեջանցի պտի լինի, արա, քո պես պտի մի հատ խլինք ըլնի, Սպասում եմ ես այդտենց մեկին, դնեմ ով արա։ Անհամբեր եմ սպասում, նորից եմ ասում, արա, այ քնձեղ, լուբոյ ֆորմատով, արա։ Գաղտնի, թաքուն, միամիտ, փողոցային, դատական, արա ոնց ուզում ես։ Դիր մի հատ էլ վիդեո արա։ Հաջորդին է որ չգիտեմ ծակ կգտնես մտնելու, թե չէ вообще այդ ձեր մեդիայի սենյակներում։ Թե դու թե քո կուտոկը արա։ ԱԺԲ-ն հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Մենակ այն բանի համար, որ ինքը կարա Եռաբլուրի տղեկի անունը հոլովելով կոմունալի փող հավաքի, ապազգային ու թշնամական մի հատ կառույց է, մի հատ կուտոկ է։ Ու եթե դե կան մարդիկ, ովքեր ասածս հասկացան, րոպե առաջ դուս եկեք ըտեից, որովհետև ըտե չի կարա մնա մի հատ ազգայնական, իրոք հայրենասեր հայ մարդ։ Եթե կարա մնա, էլի մի հատ հիմնավորեք, էդ ոնց։ Էդ ոնց արա։ Ոնց կարա ազգայնական ու հայրենասեր, հայ արժեք գնահատող մարդը մնա մի կուտոկի մեջ, որը Եռաբլուրի, Արարատի այդ սրբության, Արցախի այդ ամեն ցավը հոլովելով կոմունալի փողը հավաքում։ Էլի մի հատ ինձ ասեք արա։ Ով նորից եմ ասում, չի պատկերացնում ինչից եմ խոսում, մտեք իմ Telegram ալիքում դրած կլինի։ Նայեք։ Այնտեղ այդ կոմենտներում էլի կային վիժվածքներ։ Սաղին հատ-հատ կանդրադառնանք, նես ինչ որ մի բան անցվելու է կամ եսիմ ինչ։ Այդ ձեր հոլովակ դնող ընդ Արմանուշ Արմեր եսիմ ինչ էր։ Սենց անունների վրա որ խորանամ շատ կան։ Բան կար, Ալբինա Սուսաննա եսիմ ինչ, Ալեքսանդր Վարդանյան Աստաբադյան։ Նայ, հատուկ քեզ հիմա քֆուր չեմ տալի, որ իմ հետ կապվես, կապի դուս գաս։ Հələ տենամ դու ով ես։ Նայ, ես հատուկ հիմա քեզ բան չեմ ասում, բացարձակ ոչ մի բան։ Բայց հələ սպասում եմ, մի հատ հələ կապի դուս գաս, տենամ դու ով ես, որտեղ ես ու ինչքան կարաս օնլայնից դուրս, ոչ թե ֆեյքով, որ գլավնիդ դոգի նկարն ես դրել, այլ քո դեմքով, Լոս Անջելեսում ես, որտեղ ես, որտեղ ուզում ես եղի։ Մի հատ հələ սենց այն մի քանի գրածներդ, որ մոտս կա, թե քո էջում, թե ստենդ է, մի հատ սենց դնեն դեմդ ու ասեն հələ հերթով պատասխան տուր։ Մի հատ ցույց տուր դու ինչ ուժեղ տղա ես։ Նայ, քեզ մի հատ վատ բառ չեմ ասում։ Ես քեզ ասում եմ կապվի, ասա ով ես, որտեղ ես, մի հատ հələ փորձենք, տենանք կաս օնլայնից դուրս, թե մենակ օնլայն ես, ցույց կտաս մենակ օնլայն ես, օնլայնով կխոսամ քո հետ։ Իսկ հիմա ժիրիկ, գնա գցի բռնի մյուս պոդլի քայլդ որն է։ Հիմա ինչ էքերով ես վրա տալու, ինչ ես անելու։ Ես քեզ ասի, արա, ես մահապարտ եմ, այ ոչ մի բան։ Քեզ թվում է ես պետք է կանգ առ ունենամ, արա։ Քեզ թվում է որ սենց էքերը վրա տվին, պետք է շշկռվեմ, չիմանամ ինչ անեմ։ Է հերթով սաղից շամփուրի պես կսարքեմ մետ իմացար, արա։ Հիմա սպասում եմ քո այդ օբշի զբրոդի, ում կպել եմ ստե ով իրան վիրավորված ազգում։ Մի հատ հավաքվեք, խելք խելքի տվեք, տղամարդկություն ունեցեք։ Ես հանրային եմ ասում, արա, ես իմ խոսքից հետ կանգնող չեմ։ Ես քո պես թռած չեմ, արա։ Ու հələ մի հատ տենամ ինչ եք ձեզնից ներկայացնում, արա, ով եք դուք։ Ես սպասում եմ։ Էսի եմ որ ոչ սկիզբն եմ պլանավորել, ոչ վերջը այս վիդեոյի, ոնց ստացվավ, ստացվավ։ Ինչ ասել եմ, տեր եմ։ Հաջորդը կլինի պլանավորած հերթականությամբ մանրամասնություններով։ Բայց ամենակարևորը, որ վերջում էլ ես քեզ կասեմ, Ժիրայր Սեֆիլյան, Ժիրմինե, Ժոպերֆիլդ, չգիտեմ ոնց ասեմ քեզ։ Դու բոզ ես, Ժիրիկ, դու չաթլախ ես, արի ինձ տես, քեզ պատասխանը տամ, արա։ Դնեմ բուռդ, կողքես ոռդ։ Արի, արի, ես քեզ ասեմ, խի ես բոզ, խի ես չաթլախ։ Ու դու այդ քո սարքած վիդեոյի հետ որ գրել ես փուչիկ, եսիմ ինչ, հələ տնամ այդ որ մի բառի տես, ըտե տեր դու, հա? Այ ֆունցիկ։ Էս չի քո թիմը, էս չեք դուք, որ կարա գնաք հրեայի մոտ ինձ փնովեք։ Ասում եմ, գնացեք Քամերանի մոտ էլ արա ինձ կպեք։ Տեսեք Ալիևը ինձ ռոզից կտա, գնացեք աջակցեք, տեղս ասեք։ Բոզի տղեկ արա։ Դե գնացեք ապրեք սրա ձեր լավի բերանը։ Սպասում եմ, արա տղա եղի, այ մի քիչ տղա եղի, արա, մի քիչ, մի քիչ, այն որ քեզ ցույց ես տալի, տեն ժիրիկն ես դու բան, մե ցույց տուր քեզ, արա։ Նորից եմ ասում, գաղտնի ճամփով, միամիտ, թաքուն, փողոցով, քուչով, Դատարանով, եթերով, օնլայն, ոչ օնլայն, օնլայնից դուրս, լուսնի վրա, գետնի, ոնց ուզում ես։ Մի ձևով քեզ արտահայտի լտնամ, որտե դու կաս արա այդքան։ Էքերիդ ղրկելու ես, մյուսին տնեմ, էքերիդ տնեցիկի, դե արի մի ասա արա։ Տղա եղի արա մի քիչ, ստատուսներ չգրեք արա, ստատուս չգրեք, ձեզ նայեք, մի հատ գրել էիք, չէ՞, մեր արժանապատվությանն են կպնում, գնանք ֆիզիկական քայլի, որ մեզ ասեն բան, խուլիգան։ Հա կպնում եմ արա, մի հատ հələ տնամ ինչ եք կարում անեք արա։ Ով էլ մտածում է այս ռեժիմն ա ղրկե քո փայու, դա բարձրաձայնում ա բոզի տղա ա, էդ էլ ասեմ իմացի։ Իմ փայել ով ռեժիմով ա շարժվում ես, իշխանությունով, մի բոզի տղա էլ են լնի։ Հերիք ա քեզ այդքանը։ Ու այսքանից հետո մեկը ինձ ասի, որ ռեժիմն է ինձ ուղղորդում կամ էս անում, կամ вообще որևէ մեկը, բացի իմ մտքից ու իմ ուզածից, իմ իմացածից։ Ով այդպես բան կասի, ուղիղ ասում եմ, բոզի տղա, ինչքան գիտեմ, դու տենց այդքան որ սեղանի մոտ իմ մասին ասել ես ժիրիկ, որ ինձ բանա ռեժիմն ա ուղղորդում ձեր դեմ, որտեվ ձեր դեմ այդպես պայքար ա, դու բեսանտ ուժեղ տղա ես։ Այ խերլամիցին։ Բա կայացի երևանցի տղա եմ ասում եմ, դու իմ հետ չես կարող արա այդ հարց ու պատասխան գտնես, էքերով ես դվիժուխը տենում։ Դու մի հատ հələ քեզ տղավորի ցույց տուր, այսքանից հետո պիտի ձեն չանես, պիտի վիդեո անես, պիտի ստատուսներ գրեք արա։ Հա? Ուրեմն ով ինձ ասելու բան ունենա, ու ուղիղ չասի, ստատուսներով ու վիդեոներով ասի, բոզի տղա ա։ Էդ էլ հետը վեկալեք նստեք։ Նենց որ կամ լեզուդ կոխի ոռը տարա, պահի քեզ նենց ոնց դու կաս, ինչքան կաս, իսկ դու вообще չկաս։ Կամ էլ հələ որ ուզում ես քեզ ցույց տաս, հələ ցույց տուր տղավարի կողմից, արա։ Կարաս, չես կարա, երկիր փրկող, Ալիևի բան, սարսափ, Ալիևի ահու սարսափն ա ժիրում, բան։ Ես ով եք արա դուք։ Այդ էքերիդ հետ ես գնալու ահու սարսափներ շնչես, հա? Լիսագորի սունկ հավքող աղվես, թռած բոզ։ Լավ ա, դուրդ գալիս է, քեզ ասում եմ, արա մի բզբզա։ Արա ես կանգառ չունեմ։ Ես կարամ լիքը գործ դնեմ մի կողմ, զբաղվեմ քեզնով, հետո նորից անցնեմ իմ գործերին։ Հասկանում ես, քո պեսների, այդպես պաշկա-պաշկա, ինչքան ու ով ոնց կաք, որտե կաք։ Հասկացար։ Ու մի բան էլ, էսի կապ չունի քո հետ կոնկրետ, պրոստը վիդեոն քանի 21 պլյուս է, էս էլ ասեմ։ Ով ինձ անվանում է պառակտիչ, մի բոզի տղա էլ է նա, էս էլ իմացեք։ Ուրիշ, արա սաղիդ այսենց մի պաշկա արած, արա դուք այդքան չկաք, հա, արա 7 տարի է ես ապացուցում եմ, որ դուք այդքան չկաք, ձերը օնլայնն է, ձերը մենակ տես փուչիկությունն է։ Չեղավ մի անգամ, արա մեկը տղավարել, ասի, հələ մի րոպե, ախպեր, հələ սպասի։ Սես բան ես ասում, սրա պատասխանը ո՞րն է։ Կամ ես սես բան եմ ասել, արի պատասխանը տամ։ Սաղը թռած բոզի տղեկ եք արա, ովքեր իմ դեմ ավել պակաս հաչում է։ Խոսքը առողջ քննադատության մասին չի, է։ Այսենց էս անպատասխանատու բոզավարի բաների մասին է։ Եվ որոնցից մեկը ժիրիկն է, չընթռլո, չաթլեղ թռած, բոզ։ Սպասում եմ, արա։ Էս էլ քեզ վիդեոն առավոտ բարելուսով վեկալու կեր։ Այսօր հոկտեմբերի 11-ն է։ Հələ տենամ ինչքան ես տենց։ Նայ ոնց կպակես։ Հələ տենց որ տղությունը ցույց տուր էլի, էքերի բատալյոնի ղեկավար, հրամանատար, խոռոփ, չաթլախ ու բոզ։ Դե հիմա այս հոկտեմբերի 11-ից 2025-ի սրա հետ ապրի, մինչև քեզ փորձես տղավարի ցույց տաս, արդեն այդտեղ քեզ փաստացի ցույց տամ դու ով ես։ Հասկացար։ Ու նորից եմ ասում, եթե ԱԺԲ-ում կան մարդիկ, ովքեր էս ժիրիկի, էս բոզավարի բաների հետ կապ չունեն, տղեկի անվան տակ կոմունալի փող հավաքելու, բա ովքեր հասկացան ինչ եմ ասում։ Հələ խոռոպեք այդ ժիրիկի վրա, թողեք դուրս եկեք։ Ընդ բան չկա անելու, որովհետև ամեն հաջորդ օրվա հետ մենակ իմ կողմից ժիրիկին ավելի ու ավելի եմ սարքելու մի հատ խեռի վրի կեղտ։ Դրա համար հայրենասեր իմ հայ ժողովուրդ, կին թե տղամարդ, ովքեր կան ԱԺԲ-ում ու հիմա ինձ հասկացան։ Հələ թողեք դուրս եկեք, ինչ կա դե։ Ինչ կա այդ մարած օբլիգացիաների մեջ, որ միլիոններով փող վեկալ են, որ մեկը տա ինչի երես տենում։ Իսկ իրենց այդ նստած տղեկի անունից են փող հավաքում, ընտանիքին կեսն են տալի։ Ինչ է կորցրել ԱԺԲ-ում։ Հա? Մենակ կոմունալի համար փող մուրալ, միտինգ անել, պատերազմներից թռնել ու սենց բոզավարի պահել, նա Ժիրիկի, որ իրա մոտ ինչ է անում։ Ինչ կա իրա մոտ։ Կամ սրա հանրահավաքներին էլ գնացողը ո՞վ է։ Հələ ես անհամբեր սպասում եմ դու հայտարարես հանրահավաք, Ժիրիկ։ Հələ հայտարարի, էլի։ Ու հիմա նորից առիթից օգտվելով, ես մենակ մի բան կասեմ։ Վերածննդի շարժումը, եթե կհիշեք ապրիլ-մայիս ամիսներին, մեղմ էինք վերաբերվում, մարդավարի էինք բացատրում, տո ես շատ գիտեմ, օй, այ, բան, արա չկա տես բան։ Ստեղ արդեն իմ հայրենիքի ճակատագիրն է, որը շատ շրջադարձային փուլում է, կամ էս կողմ ալնելու, կամ այն կողմ։ Ու հանկարծ, ես չեմ ասում աջակցեք անպայման, մի աջակցեք, բայց մեկի բախտը փորձի հակադրվել, մեկի բախտը փորձի հանկարծ ինչ-որ նորից ավել պակաս դուրս տալ, չխաբնվեք այն ապրիլ-մայիսին, որ մարդավարի բոլորին բացատրելով ու չգիտեմ ինչով տենց գնում էինք առաջ։ Այլևս ոչ մեկ իրանից բացի, թող ոչ մեկի չմեղադրի, թե խի սենց եղավ, էս ինչ պատմության մեջ ընկանք, էս ինչա կատարվում եւ այլն։ Ես անում եմ իմ կյանքը, իմ ազատությունը, իմ առողջությունը, իմ անձնականը, ամեն ինչը մի կողմ դրած, ոտից գլուխ, ամեն մի բջիջովս նվիրված եմ այս գործին հանուն իմ Հայաստանի, հանուն իմ հայ ազգի։ Ու իրական հայը ամենևին կապ չունի, դա փողոցի տղա է, ոստիկան է, հոգևորական է, բլոգեր է, երգիչ է, դերասան է, ով ուզում ալնի։ Եթե իրական հայ է, իմ կյանքը իրանն է, ես պայքարում եմ, ես ամեն ինչ անում եմ հանուն իմ հայ ազգի ու հանուն իմ իրական հայերի, անկախ նրանից իրանք ով են, զինվորական են, նորից եմ ասում, ոստիկան են, փողոցի տղա են, արվեստագետ են, ով ուզում ա լինի, եթե ինքը իր էությամբ հայ է, ես իրա ցավը տանեմ, իրա ցավը իմն է, իմ կյանքը իրան է։ Ու ով սրան դեմ է, ում սա խանգարում է, նա բոզի տղա է, նորից եմ ասում։ Ու նորից անկախ նրանից ինքը ով ուզում ա լինի։ Սա ինձ թվում է պարզ է։ Իմ առաջ ամեն անգամ առիթ եղել է, ես կրկնել եմ, նորից կրկնում եմ ու միշտ եմ ասելու։ Կա մի խոչընդոտ, դա ոչ ազատազրկումն է, դա ոչ 100 կողմից վրա տալն է, դա մենակ իմ ֆիզիկական չլինելն է, որ ես էլ բան չեմ կարող անեմ։ Քանի ես կամ, քանի ես իմ երկիրն ու ազգը չեմ տեսել նենց ոնց երազում եմ, այսինքն բարեկեցիկ ազգ, աչքը բացած ազգ, որ Ժիրիկա նման բոզերին ճանաչի ու տարբերի ով ով է, ներկա նախկինի ստերը, կտերը չուտի, որ կարողանա գիտակցել որն է իրական հայը, որը չէ։ Այս ամեն ինչ ես անելու եմ ու ոչ երնեք նրան այլևս, ով կփորձի խոչընդոտ հանդիսանալ, անկախ իր սեռից, գտնվելու վայրից, իր ով ելնելուց, մաքսիմալ պարզ եմ սա զգուշացնում։ Ու այն իրական հայերը, ովքեր իմ հետ կիսում են նույն այս ցավը, նույն նպատակը, նույն հաղթանակին են ձգտում, ոնց որ ես պարտավոր եմ ձեր կողքը լինեմ, նույն ձև էլ դուք պարտավոր եք լինել բոլոր նրանց կողքը, ովքեր այս նպատակը, միտքը, ցավը, ձգտումը կիսում են։ Այս պահին քայլ անողը մենք ենք, ուրեմն եղեք մեր կողքին։ Ես մի անգամ էլ եմ ասում, բոլոր ռիսկերը, հարվածները, պատասխանատվությունը ես պատրաստ եմ վերցնեմ իմ վրա, ընդամենը կանգնեք կողքս, ավել բան պետք չի։ Ուղղակի հավատարիմ, նվիրյալ հայի պես կանգնեք կողքս։ Այն ինչ իմ մասին խոսում են, այս Ժիրիկա նմաններն են։ Ժիրիկը նայեք սարքեց, յանի ռեժիմն է ինձ ուղղորդում, այն մեկը սարքեց, յանի չգիտեմ ինչ, այնի սարքեց չգիտեմ ինչ։ Արա ես հայ եմ, ուղղակի հայ եմ։ Հայ, ով ունեցել է մի քիչ բարդ ու շատերից, եթե ոչ բոլորից, տարբերվող անցյալ, կյանքի բերումով, ոչ թե իմ քայլերի արդյունքում։ Բոլորս մի առաջի անգամ ենք ապրում ու պետք է մի բան տենց տենաս, շատ խիստ տարբերվող սովորական առօրյայից, որ նոր դաս լինի։ Հիմա ես դաս եղավ, այդ կախվել են դրանից ու արա ես հայ եմ, ով իր կյանքը չի խնայ իր ազգի ու հայրենիքի համար։ Ու դա բազմիցս ապացուցվել է։ Բոզ Ժիրիկի նման պատերազմներից չեմ թռնում ու հայտարարություններ անում, արա։ Ու նույն այդ Սոնա, Մոնա այդ դրանց համար էլ ու ինպես տեղում գնում են ջհուդի մոտ բան անելու, վարկաբեկելու, ընտանիքից նկարը դնելու ու չգիտեմ ինչ անելու։ Բա ոնց չասեմ բոզի վաստակներ արա, ոնց չասեմ։ Էս չի կուտոկը ջիրիկ։ Այսքանով դեռ կեզրափակվեմ մենակ այս վիդեոյի համար, բայց նորից եմ ասում, սա ռազմինկա է, լավ իմացեք։ Ես կանգառ չունեմ, արա։ Արա, ես կանգառ չունեմ։ Դա ականջներիդ օղ արեք։ Ու մինչև իմ դեմ դուրս գալը, մի հատ լավ գցեք բռնեք, դուք ձեր օբշի կուտոկով, ձեր երկնային ու գետնային ուժերով, չգիտեմ ինչերով, մոգերով, կախարդներով, ձեր պապաներով, ձեր կաք այդքան։ Այ եթե կաք, դավայ տնանք ստուգենք, տնանք ով է մինչև վերջ գնացողը։ Եթե չէ, արա մի բզբզացեք, ես վատ բան չեմ անում, արա։ Ես հակահայկական բան չեմ անում։ Ես ապազգային բան չեմ անում։ Ես բոզ Ժիրոյի նման Եռաբլուրի անվան տակ կոմունալի փող չեմ հավաքում, արա։ Արա ինչ եք ուզում ինձանից, արա ես փոխանակ գոհ ելնեք, որ կա մարդ, ով այսքանից հետո, այսքան չգնահատելուց, այսքան շառան արելի պատրաստ է մի բանի։ Որոչը դուք նորից ուզում եք անպայման ինչ տենաք, ես չեմ հասկանում։ Ձեզ ինչ է պետք արա։ Ես չգիտեմ էլ ոնց անես։ Բոզի տղա ասում ես չեն հասկանում, մամաներին լաց հասնում ես, չեն հասկանում։ Ինչ է պետք լավ ձեզ։ Ինչ եք ուզում, ումից եք ուզում։ Սրա վրա մտածեք։ Իսկ բոզ Ժիրիկին հələ լիքը բան առջևում սպասվում է։ Լիքը բան։ Ու ոչ մենակ Ժիրիկին։ Ժիրիկանման ով կա, ով ինձ ասում է պառակտիչ, ով ինձ վերաբերվում է նենց եսին ոնց ուզում է ցույց տա բան, անհարգալից կամ իմիջայլոց, ով ուղիղ դեմ դուրս գա, ով ինչ ոնց անի։ Դուք այն որ էլի եմ ասում, խելք ունեցեք մի քիչ։ Մետ լավ գցեք բռնեք, ուր եք մտնում ու ինչի կարակ ռաստ գաք։ Այսքանը։ Մենք չունենք կանգառ, թշնամու ներում չկա, մեր օրենքը մեր արյունն է, Աստված մկա։ Կետ իշխաններին մերժողը մենք ենք, բռնուց թվեր։ Մենք հակահայերի ճակատներն ու բացենք ենք, բռնուց թվեր։ Մենք չունենք կանգառ, թշնամու ներում չկա, մեր օրենքը մեր արյունն է, Աստված մկա։ Մենք կատարվող գործողություն ենք, մենք իրական փոփոխություն ենք, մենք միասին ենք, աշխարհի լինում, սերունդները քարե բերդի պես ամուր։ Կեցցե այն հայքը, որը մենք ենք բերում, հայոց նոր պատմությունը մենք ենք կերտում, հզոր է հայ ազգի մեծ ուժը միասնության մեջ, հիշեք և կրկնեք, միայն լույսի բանակ և վերջ։ Հռչակենք Տիգրան Մեծի կտակը, հայքը մերն է, հայքի զավակներն այստեղ են, հայը տերն է։